աշխարհի երեկո, առաջինալիքի եթերով շաբաթը արևմտյան հայերենով ամփոփելու ժամն է։ Ես Լուսի Վանակարապետյանն եմ։ Մարտ 24-ին ժամը 16:00-ի թերությամբ Ադրբեջանի զինված ուժերը Ասկերանի շրջանի Փարուխ գյուղի ուղղությամբ խախտած են շփման քիծը։ Պաշտպանության բանակի եւ Արցախի հանրապետության մեջ տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի ներկայացուցիչները փորձած են բանակցությունների միջոցով կասեցնել հակառակորդի հետագա առաջխաղացումը եւ զանոնք վերադարձնել ելման թիրքեր։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնած է, որ անվտանգության նկատառումները մեկնելով տարահանված են Ասկերանի շրջանի Խրամորդ համայնքի կանայք եւ երեխաները։ Ռուսական խաղաղապահ զորակազմի եւ Արցախի համապատասխան մարմիններու ժամերտեված բանակցությունները էական արդյունք չեն տված եւ հակառակորդը չէ վերաթարցած ելման թիրքեր։ Ավելին, ադրբեջանական սորափաժանումները մարտ 25-ի գիշերը գրակած են պաշտպանության բանակի սորափաժանումներուն վրա, գիրարելով տարբեր դրամաչափի հրաձիգային զինատեսակներ եւ հարվածային անօթաչու սարքեր։ Զավալված փոխհրացիկության արդյունքով հակառակորդի կողմեն զոհված է առնվազն 5 զինծառայող, իսկ մարտի 25-ի կեսօրեն ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները, շարունակելով հրաթաթարի կարգի կապտակույն խախտումները, բացի հրաձիգային դինատեսակները, գիրառած են նաև հարվածային անօթաչու թռչող սարքեր ներառյալ Բայրակտար ԹԲ տեսակի։ Մարտի 25-ի դվյալներով հակառակորդի գործողություններուն հետևանքով հայկական կողմեն զոհված է պաշտպանության բանակի 3 պայմանագրային զինծառայող։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերացայնային զրույցում ունեցած է ռուսյո նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Քննարկված է Արցախի ռուսյո խաղաղապահ զորախմբի պատասխանատվության կոդի մեջ ադրբեջանական ստորաբաժանումներու ներխուժում են ետկստեղծված իրավիճակը, որ վարչապետ Փաշինյանը քննադատ է լարված։ Վերջինիս հարցատրումը ուղղած է դվյալ իրավիճակին մեջ ռուս խաղաղապահներուն գործողություններուն հետաքննության անհրաժեշտության մասին եւ ընդգծած է ռուս խաղաղապահներուն կողմէ ադրբեջանի զինված ուժերը ելման թիրք քեր վերաթարցնելու պահանջի անհրաժեշտությունը։ Երկու երկրներուն ղեկավարները պայմանավորված են չանքեր կորզացնել Արցախի մեջ ստեղծված ճգնաժամային իրավիճակը կարգավորելու ուղղությամբ։ Հայտարարությամբ հանդես եկած է Հայաստանի արդաքին գործոց նախարարությունը, հայտնելով, որ Արցախի ռուսյո խաղաղապահ զորախմբի պատասխանատվության կոդին մեջ Ասկերանի շրջանի Փարուխ գյուղի հատվածին մեջ մարտ 24-ին սկսած ադրբեջանական ներխուժումը կշարունակվի։ Ներխուժած ադրբեջանական ստորաբաժանումները անցյալ քիշեր գրակած են պաշտպանության բանակի հենակետերուն ուղղությամբ։ Իրացությունը Արցախի մեջ կշարունակի մնալ լարված։ Կակնկալենք, որ ռուսյո խաղաղապահ զորախմբը միջոցներ ցերնարկե ադրբեջանի զինված ուժերու ստորաբաժանումներուն անհավաղ դուրս բերումը ռուսյո խաղաղապահ զորախմբի պատասխանատվության կոդի մեջ ապահովելու համար, որ կնշանակի ադրբեջանական ստորաբաժանումներու վերաթարցը մարտ 23-ի ելման թիրքեր։ Մարտ 24-ի երեկոյան Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյանը հերացայնային զրույցում ունեցած է ռուսյո պաշտպանության նախարար Փանագի զորավար Սերգեյ Շոյգուի հետ։ Բաբիկյանը ներկայացուցած է Արցախի ասկերանի շրջանի վերջին զարգացումները, ադրբեջանի զինված ուժերու ստորաբաժանումներուն կողմէ շփման քծի խախտելու վերաբերյալ եւ ադոր հետևանքով ստեղծված պայթյունավտանգ իրավիճակը։ Հայաստանի պաշտպանության նախարարը շեշտած է ադրբեջանական ստորաբաժանումներուն ելման թիրքեր վերաթարնալու անհրաժեշտությունը։ Շոյգուն հայավաստիա ցուցած է, որ իրադրությունը կգտնվի ռուսական կողմի ուշադրության կետրոնը եւ կցերնարկվին անհրաժեշտ քայլեր խաղաղ հանգուցալուծման ուղղությամբ։ Ռուսյա արդաքին գործոց նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ամեն շաբաթյա ջեբազրույցին ընթացքին ասաց է, որ Արցախի ասկերան շրջանի Փարուխ գյուղի մեջ ստեղծված իրավիճակին պետք է քննադատական դան ռազմական փորձակետները եւ այնտեղ տեղակայված խաղաղապահ ուժերը։ Զախարովան կոչուղած է նաեւ շուտափույթ լուծելու տարածաշրջանի վարելանյութին խնդիրը։ Կողմերը պետք չէ խորացնեն Արցախի մեջ առանց այդալ լարված իրավիճակը։ Ամենշաբաթյա ջեբազրույցի ընթացքին ըսավ ռուսյո արդաքին գործոց նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Պատասխանելով մարտ 24-ին Արցախի մեջ ասկերանի շրջանի Փարուխ գյուղի մեջ ադրբեջանի զինված ուժերուն կողմէ շփման քծի խախտման մասին լուրերուն հարցին։ Իրավիճակին պետք է քննադատական դան ռազմական փորձակետները եւ այնտեղ տեղակայված խաղաղապահ ուժերը։ Կողմերը պետք չէ խորացնեն առանց այնալ փարթ եւ լարված
իրավիճակը։ Ջեբազրույցի ընթացքին անդրադարձ կդարվեցավ նաև Արցախի մեջ վատ տարածող մարդասիրական իրավիճակին։ Հակառակ հնչող գոչերուն ադրբեջանական կողմը գխոչընդոտե Արցախ բնական վարելանույթի մադագարարումը։ Վթարված վարելանույթ մադագարարող խողվագի վերանորոգման աշխատանքներու ընթացքին ադրբեջանական կողմը փագան մտեղադրած է խողվագաշարի վրա եւ փագած է մադագարարումը թեպի Արցախ։ Վնասված խողովագին դեղվանքը կգտնվի ռուս խաղաբահներու պատասխանատվության կոդի ներս։ Ռուսիա արդակին գործոց նախարարության ներգայացուցիչը հավաստիացուց, որ բանակցությունները կշարունակվին։ Կապի մեջ է կողմերուն հետ կոչ կուղենք շուտապույտ լուծելու տարածաշրջանի վարելանույթի մադագարարման խնդիրը։ Համապատասխան աշխատանքներ կդարվին արդակին գործոց նախարարության մեջ, պաշտպանության նախարարության, ուժանյութի նախարարության, Գազպրոմի կծով։ Մենք ուքանք այն եզրակացության, որ առանց այդալ փարթ մարդասիրական իրավիճակը պետք չէ խորանա, պետք չէ դարաբին հասարակ մարդիկ։ Ինչ կվերապերի Հայաստանի, Ռուսիո և Ադրբեջանի ղեկավարներուն 2020-ի նոյեմբերին, 2021-ի հունվար 11-ին և նոյեմբեր 26-ին պայմանավորվածություններու իրականացման ընթացքին, Զախարովայի խոսքով այս գործընթացին շեշտը կթրվի քանի մը քերագա ուղություններու վրա։ Փոխվարչապետերու համանախագահությամբ երկկողմ աշխատանքային խմբի շրջանակներու մեջ կընթանան։ Հնարավոր է ոչ այնքան արագ, որքան ցանկալի է, բայց փոխադրական մայրուղիներու զարգացման նախագծերու փաթեթներու համացայնեցումը շեշտը դնելով երկաթուղային և ինքնաշարժի հաղորդակցության վրա։ Հայ-ադրբեջանական սահմանին վրա սահմանազատման և հետագա սահմանակցման գործընթացին կորձարկման մասով ռուսյո խորհրդատվական աջակցության առընթեր կշարունակվին նաև մինչ քերատեսչական շփումները։ Այս տարի գլրանը Հայաստանի և Ռուսիո միջև դիվանագիտական հարաբերության հաստատման 30-ամյակը, ինչպես նաև բարեկամության համագործակցության և փոխադարձ օգնության մասին հայ-ռուսական պայմանագրի ստորագրման 25-ամյակը։ Զախարովան նշեց, որ Հոփելյանական այս տարին պիտի նշանավորվի շարք միջոցառումներով, որոնց նախապատրաստման ուղղությամբ կողմերը համատեղ մեծ աշխատանք կդանին։ Ադրբեջանական կողմի ուղիղ միջամտության հետևանքով Արցախի մեջ կրկին թատրած է վարելանույթի մատակարարումը։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնած է, որ ունին բավարար հիմքեր բնդելու, որ մարդ 8-ին բայթեցված վարելանույթի մատակարարման խողովակի վերանորոգման աշխատանքներուն ընթացքին ադրբեջանական կողմը փական մտեղադրած է, որին միջոցով ալ թատրած է վարելանույթի մատակարարումը։ Ադրբեջանական կողմի ուղիղ միջամտության հետևանքով Արցախի մեջ գրգին թատրեցավ վարելանույթի մատակարարումը, մարտ 21-ի երեկոյան հաղորդակրությունը տարածեց Արցախի տեղեկատվական շտաբը։ Մենք ունենք բավարար հիմքեր բնդելու, որ մարտ 8-ին բայթեցված վարելանույթ մատակարարող խողովակին վերանորոգման աշխատանքներուն ընթացքին ադրբեջանական կողմը դեղադրած է փագան, որում միջոցավալ ժամեր առաջ թատրեցված է վարելանույթի մատակարարումը։ Ադրբեջանը ստեղծված եղանակային անբարե նպաստ պայմանները գծարայեցնե մեր ազգապնակչության համար մարդասիրական լրացուցիչ խնդիրներ առաջացնելու նեն կորձին և գթի մի հանցավոր քայլի։ Ադրբեջանի հերթական հանցավոր քայլի մասին Արցախի ղարավարությունը դեղեցուցած է ռուսական խաղաղապահ զորագազմի հրամանատարության կընթանան բանակցություններ։ Տարբեր սադրանքներով ժողովրդին հիասթափեցնելու, Արցախից հեռացնելու քաղաքականություն է վարում Ադրբեջանը, եւ ակնհայտ է, որ Արցախին վերջնական դիրանալու համար միայն այս տարածքը հայաթափելով կարող է Ադրբեջանը հասնել իր նպատակին։ Եվ բնականաբար նույնպես ակնհայտ է, որ ինչքան այստեղ շատ մարդ մնա, ինչքան այստեղ ապրենք, արարենք և ուժեղանանք, ինքան հարցի լուծման մեր տարբերակը մեզ ավելի մոտիկ է լինելու։ Արցախահայության ցեղային զտման ադրբեջանական քաղաքականության համար գտնված է մանրվրեժ խնդրության կորձիկ, համատեղ հայտարարության փանտես եկած Հայաստանի և Արցախի մարդու իրավունքներու պաշտպանները։ Արցախի բնակչության ճնշման ու ահապեկման ադրբեջանի պետական քաղաքականությունը դադարած են Քրիստինե Գրիգորյանն ու Կեղամ Ստեփանյանը, գոչ ուղելով մարդու իրավունքներու հարցերով զբաղող միջազգային գազմագերբություններուն ու տերագադարներուն, ճնշում կորձադրելու ադրբեջանական կողմի վրա մարդու իրավունքներու այս լայնածավալ ու շարունակվող խաղաղ ախտումը վերացնելու համար։ Ավելի քան 100,000 հայ բնակչության նկատմամբ այս ամոթալի վրեժ խնդրությունը անընդունելի է։ Պետական այս ցերակիրը լավագույնս կփոխնորոշ է ադրբեջանի կողմի հնչեցվող հանդուր ժողականության թեզերու գեղձ ու սնանք էությունը։ Խստակույնս կդադարենք ադրբեջանական պետության կողմի Արցախի բնակչության նկատմամբ ցեղային ադելության ու վրեժ խնդրության շարունակվող այս կորձելագերբը։ Արցախի տարածքային ղարավարման և ենթակառուցվածքներու նախարարը դժվարացավ ասել, թե երբ Արցախի մեջ գրգին վարելանույթի մատակարարում տեղի կունենա։ Խողովակին կարգավորումը առայժմ իրադեսական չէ, քանի որ տագավին հստակ չէ Արցախը Հայաստանին գաբող ճանապարհի վերջնական տարբերակը։ Հնարավոր կլինի միայն նոր ճանապարհի կառուցումից հետո կամ կառուցմանը զուգահեռ։
Այս պահին դա անիմաստ է, որովհետև այնքան էլ հստակ չէ ճանապարհի տարբեր հատվածներ որտեղով են անցնել։ Հայկ Խանոմյանը ընդգծեց, որ որպեսի վարելանյութի մատակարարման խափանումները էական խնդիրներ չհարուցեն, այլ ընդրանքային աղբյուրներ ու որոնումը առաջնահերթություն է։ Վարելանյութի մատակարարման բացակայության պատճառով Արցախի մեջ փակ են դպրոցներն ու մանկաբարտեզները։ Ստեփանագերդի մանկական հիվանդանոցի մեջ առանց վարելանյութի մատակարարման վատ չերուցվող սենյակներում մեջ կփուժվին երեխաներ։ Արցախի կանանց և մայրերու նախաձեռնությամբ Ստեփանագերդի մեջ խաղաղ հավաք կազմակերպված էր։ Ադրբեջանի կողմի վարելանյութի մատակարարման խափանումը ահաբեկչություն է Արցախի խաղաղ բնակչության նկատմամբ։ Այս կարգախոսով Արցախի քաղաքացիները հավաքված են Ստեփանագերդի մանկական հիվանդանոցի փագին մեջ, ուր առանց վարելանյութի վատ չերուցվող սենյակներում մեջ կփուժվին երեխաներ։ Մենք որոշեցինք մեր երեխաների մոտ հավաքվենք այսօր և ասենք, որ այս շրջանը կազմեցինք, մենք ձեր ձեռքի տվեցինք և մեր սրտերի ջերմությունը փոխանցեցինք մեր երեխաներին։ Այստեղ ապրում են ավելի քան 120,000 մարդ, ովքեր ունեն սովորական հիմնարար մարդու իրավունքներ և այդ իրավունքները պետք է պաշտպանվեն։ Ցանկանում եմ, որպեսզի մեր ձայնը լսելի լինի միջազգային կառույցների համար, քանզի չկա որևիցե այլ լծակ նրանց վրա ազդելու, այս հումանիտար աղետին ուշադրություն դարձնելու, քանզի սա զույգ կենցաղային խնդիր չէ։ Վարելանյութի մատակարարման բացակայության պատճառով Արցախի մեջ փակ են դպրոցներն ու մանկաբարձները։ Արցախի մարդու իրավունքներու պաշտպանին գնահատմամբ Ադրբեջանի այս քայլը անցակորձություն է ուղղված մարդկության դեմ, որ կխախտե միջազգային բոլոր կանոնադրությունները։ Հիմա իրականացվում են աշխատանքներ հնարավորության դեպքում նաև դրանք դատական մարմիներում ներկայացնելու համար։ Կանանց և մայրերու նախաձեռնության նաև Արցախի ռուսական համայնքի ներգայացուցիչները միացած են։ Թոշակարու մանգավարժ Եկատերինա Դուբինինան 40 տարի է գճանչնա արցախցիները։ Ես կմասնակցիմ այս հավաքին, որ Արցախի մեջ խաղաղությունը լա, որ այս երեխաներուն ցայնը լսելի թարնա, հակառակ այս դժվար իրավիճակին, երբ վարելանյութ չկա, երբեմն անգամ էլեկտրականություն չկա, հայերը կաբրին այստեղ, քանի որ ասիկա անոնց հայրենիքն է։ Նոր ձևավորվող այս նախաձեռնությունը մտադիր է շարունակելու արցախցիներուն իրավունքներու պաշտպանության համար խաղաղ հավաքները։ Ադրբեջանական կողմի միջամտության հետևանքով Արցախի մեջ արդեն երկրորդ անգամ վարելանյութի մատակարարման դադարեցման հարցով Հայաստանի արտաքին գործոց նախարարությունը կորձի դրած է Թիվյանագիտական բոլոր չանքերը։ Խորհրդարանեն ներսայդը արեց նախարար Միրզոյանը ազգային ժողով կառավարչուն հարց ու պատասխանին ընթացքին։ Ընդդիմադիր պատգամավոր Դիքրան Աբրահամյանի հարցումին, որ եթե ճգնաժամը շարունակվի, ինչ քայլեր ու ծրագրեր կնախատեսե իրականացնել կառավարությունը, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ասավ, որ կա 21 միջոցառումներ ու իրականացման ցեվաչափ, որոնք պատրաստ են իրականացնել որևէ պահու։ Հարցու պատասխանի բոլոր մանրամասնությունները տեսանյութին մեջ։ Ադրբեջանական կողմի միջամտության հետևանքով Արցախի մեջ արդեն երկրորդ անգամը լալով վարելանյութի մատակարարման դադարեցման հարցով Հայաստանի արտաքին գործոց նախարարությունը կորձի դրած է Թիվանագիտական բոլոր չանքերը։ Խորհրդարանեն ներս հայտարարեց նախարար Միրզոյանը, անդրադառնալով երկու օր առաջ գրգին սկսած մարդասիրական ճգնաժամին։ Ըստ անոր միջազգային գործընկերներ են կստանան արձականքներ, բայց խնդիրը ցավոք դակավին լուծված չէ։ Մենք սերտ կապի մեջ ենք եւ պարբերական կապի մեջ ենք ռուս գործընկերների հետ, ռուսաստանցի գործընկերների հետ, որովհետև գիտեք, որ վթարը կամ այս դեպքում արդեն պարս չի, ինչպես դրան անվանել, վթար չի ըստ երևույթին, ամեն դեպքում վնասված կամ փակված տեղանքը գտնվում է խաղապահների պատասխանատվության գոտում և առաջնային մեր կապը իհարկե ռուսաստանյան գործընկերների հետ է, բայց նաև ողջ մնացյալ քաղաքակիրթ աշխարհի հետ։ Նախորդ անգամ, երբ մի քանի օր տևեց արսիստեության 8 օրից ավել չկար, չէին թույլ տալիս, իսկ արդեն աշխատանքներ սկսելուց հետո 2-3 օր էլ այդպես ձգվեց, այդ ընթացքում նաև վարչապետն է խոսել և ԱՄՆ պետքարտուղարի հետ և Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ և Ֆրանսիայի Հանրապետության նախագահի հետ և նաև արտաքին գործերի նախարարությունը իր հերթին իրեն հասանելի բոլոր օղակներով և խողովակներով, նույնը և այս անգամ։ Եթե ճգնաժամը շարունակվի, ինչ քայլեր ու ծրագիրներ կնախատեսե իրականացնել կառավարությունը, հետաքրքրվեցավ Բադիվունիմ խմբակցութենեն Դիքրան Աբրահամյանը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը բարձրացնեց, որ կա 21 միջոցառումներ ու իրականացման ցեվաչափ, որոնք պատրաստ են իրականացման որևէ բահու։ Կախված նրանից, թե իրադարձությունները ինչպես կզարգանան, ըստ այդմ այդ միջոցառումների ցանկից կընտրվի թիրախայինը և իրականացվի այդ մասով, ես վստահեցնում եմ ձեզ, որ թե ենթակառուցվածքային իմաստով, թե անելիքների բաշխվածքը շատ հայտնի է։
Քաղաքացիական պայմանագիր խմբակցութեն են Արուսյակ Ջուլհակյանն ալ Բաքվի 5 կետերը փաղկացած առաջարկներում մասին հարցուց։ Միրզոյանը դարձյալ շեշտեց, որ Ադոնց մեջ Հայաստանի համար անընդունելի ըստեյության ոչ մեկ բան կա, սակայն այդ առաջարկները չեն հասցեակրեր հնարավոր բանակցության ցվող ճորագարկը։ Համապարփակ խաղաղության համար Հայաստանը լրացուցած է զանոնք և փոխանցած է ՀՀԳ Մինսկի խումբի համանախագահության։ Ինձ անդամ երկրներից համանախագահողներից ինձ տեղեկացրել են, որ այդ առաջարկները փոխանցվել են պաշտոնական Բաքվին։ Բաքվից առայժմ պատասխան չունենք։ Միրզոյանը վստահեցուց, որ հայկական կողմի բոլոր առաջարկները քրեթե 100%-ով ներկայացված են իր Armenpress-ին տված հարցազրույցի մեջ։ Հիմքին մեջ կմնան Արցախի ղարքավիճակին ու Արցախահայության իրավունքներուն հարցերը։ Ըստ անոր միջազգային հանրությունն ալ կշարունակե հիմնախնդրին ղարքավորումը դեսնել Մինսկի համանախակահության ծևաչափեն ներս։ Ընտիմութենեն Լիլիթ Կալստյանը արձականքեց, որ գարտացած է հարցազրույցն ու այնտեղ չէ գտած, թե որ իրավունքներում մասին է խոսքը։ Ան խնդրեց հստակացնել։ Արդյոք դուք պատրաստվում եք բանակցային գործընթացում ներառել ինքնորոշման իրավունքը։ Երբ որ մենք ասում ենք իրավունքներ, մենք նկատում ենք բոլոր իրավունքները, բոլոր։ Ես ուղղակի հերթական անգամ հրաժարվում եմ այսպես բան զուտ ընդդիմության բանով շուտ ասելուկի պես կրկնել այս կամ այն բառը։ Երբ որ ասում ենք բոլոր իրավունքներ, նկատի են առնվում բոլոր իրավունքները, հա։ Բանակցությունները պետք է դեղի ունենան առանց նախապայմաններու, նշեց Միրզոյանը։ Անհավելեց, որ առանց նախապայմաններու պետք է ընթանա նաև Հայաստան-Թուրքիա հարաբերության ցկարկավորումը։ Նախարարը քննադատելով Անտալիա իր այցելությունը նկատել դվա, որ Երևանն ու Անկարան արժե եւ պետք է ցկարկավորեն հարաբերությունները եւ որպես վերջնարդյունք փանան սահմանները։ Արդակին քաղաքական հարցեր են անցնելով ներքինին։ Հայաստան խմբակցութեն են Աննա Գրիգորյանը ներքին հանդ շրջանի մեջ ադրբեջանական թիրքերու դեղագայման հարցը բարձրացուց։ Ան ասավ, որ պաշտպանության նախարարությունը ըստ էության կհաստատե, որ հարաճխաղացում դեղի չէ ունեցած, այլ հակարագործին զորքերը ուղագի վերադարձած են իրենց թիրքեր։ Ինչու է հնարավոր եղել ադրբեջանցիների առաջխաղացումը։ Երկրորդ, այն դեպքում, երբ ադրբեջանցիները նախորդ տարի դուրս էին եկել և հիմա այն նոր վերադառնում, ինչու այդ ընթացքում հայկական կողմը այդ դիրքերը չի զբաղեցրել, որը ենթադրում է առանց որևէ բախումների այդ դիրքի զբաղեցնում։ Եվ երրորդը, ինչու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինքը գնում և տեսնում, որ ադրբեջանցիներն այնտեղ տեղակայված։ Այնինչ դուք ասում եք, իրականության հետ ոչ մի ավերս չունի։ Ինչին է խոսքը վերաբերում։ Խոսքը վերաբերում է նրան, որ բա գիտեք, պատահական գյուղացին գնաց հայտնաբերեց, որ հակառակորդը հայտնվել է X դիրքում։ Իսկ ով ասել, որ դրա մասին պաշտպանության նախարարություն տեղյակ չէր կամ չենք տիրապետում մենք մեր սահմաններին կամ զբաղեցրած դիրքերին։ Այսինքն հրապարակային ամեն ինչ պիտի խոսենք։ Դա ձեր գործելա ոչ նա հրապարակայնացնել այն, ինչ կարիք չկա հրապարակայնացնել։ Ես չեմ կարող նաև այս ամբյոնից հաստատել այն կեղծիքը ու ասել, որ այո, ճիշտ էր ասում 5-րդ Շարասյան, 5-րդ նոր առաջնորդը, նոր ընծաջ, գիտեմ ինչպես անվանեմ այդ նախկին պաշտոնյային, թե իբր չի տարբերում ներքին հանդը 5 հանդից։ Սա սովորական կեղծիք է, մանիպուլյացիա է։ Պատգամավորները գոհուզեին նաև բարենային անվտանգության հարցերը, հատկապես երբ արևմուտքի պատժամիջոցներուն դակ հայտնված ռուսական դնդեսությունը ուղիղ գաբունի հայաստանյան շուգային հետ։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը տեղեկացուց, որ Եվրասիական դնդեսական միության խորհրդի նիստերուն օրագարկին վրա այժմ բարենային անվտանգությունը ապահովելու հարցերը կքննարկվին։ Մինչև մարտի 25-ը հանձնաժողովը պետք է փոխադարձ բալանսների հաշվարկ իրականացնի և սահմանի այն քվոտավորված հոսքը, որ անհրաժեշտ կլինի ԵԱՏՄ երկրների բարենային անվտանգությունը ապահովելու համար։ Եվ ինչպես դուք նշեցիք, այդ քվոտային հոսքը կաշխատի միայն այն երկրների համար, որոնք արտաքին կոնտուրով սահմանափակում դնեն արտահանման։ Դա իհարկե վերաբերում է առաջին անհրաժեշտության ապրանքներին և չի բացառվում, որ նման որոշում կայացվի ԵԱՏՄ ողջ տարածքի համար։ Անոր խոսքով միության տարածքներս ապրանքի բագասուրտ գոյություն չունի, խնդիրները կգտնան վերաբերիլ միմիայն բեռնապոխադրման հարցերուն։
Մարտի 21-ին ազգային ժողովի ներս տեղի ունեցած է կառավարության ծրագրի 2021 թվականի կատարման ընթացքին եւ արդյունքներուն մասին արդակին հարաբերություններու հանձնաժողովի նիստը, որուն ընթացքին արդակին գործոց նախարար Արարատ Միրզոյանը հայտարարած է, որ Արցախի կարգավիճակն ու Արցախահայության իրավունքները հարցերը առանցքային են կառավարության համար։ Արդակին հարաբերություններուն հարցերու մշտական հանձնաժողովին մեջ Միրզոյանը անգամը եւս ընդգծած է հրադապլուծում պահանջող Ադրբեջանի իր մեջ ապօրինապահ բահվող հայրազմակերիներուն եւ քաղաքացիական անցած վերաթարցի հարցը։ Արցախի գարկավիճակի ու Արցախահայության իրավունքներու հարցերը առանցքային են կառավարության համար, խորհրդարանի մեջ հայտարարեց Արդակին գործոց նախարարը, պատասխանելով Գեգամ Նազարյանի հարցին. Հայաստան խմբակցության պատգամավորը հետաքրքրվեցավ. Պաշտոնական Երևանը ինչ սկզբունքային դիրքորոշում ունի Բաքվի 5 կետերը փակած առաջարկներու մասին։ Դուք ընդունել եք, կիսում եք այդ 5 նախապայմանները եւ արդյոք հայկական կողմը, Հայաստանը ինքը այդ խաղաղության բոլորն են ձգտում, բայց ոչ ինչ որ կարևոր բան զոհաբերելու, եւ մենք չունենք նախապայման Ադրբեջանին։ Մեր ընկալումն այն է, որ ըստ էության մարտի 10-ին մեզ փոխանցված ադրբեջանական առաջարկներում մեծ հաշվով անընդունելի ոչինչ չկա, այլ բան, սա կարծում եմ պետք է փոխկապակցված ընկալել, այլ բան, որ այդ հարցերը, այդ առաջարկները ամբողջապես չեն հասցեագրում Հայաստան-Ադրբեջան համապարփակ խաղաղության հնարավոր օրակարգը, եւ ահա մեր պատասխանները եկել են լրացնելու այս ամբողջացնելու այս օրակարգը։ Մեր պատասխաններում կրկին, քիչ առաջ նաև նշեցի, առանցքային եւ սկզբունքային ենք համարում Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքները եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի հասցեագրումը։ Ահա այս ամբողջական հենքի վրա մենք պատրաստ ենք սկսել բանակցություններ։ Նախարարը հիշեցուց, որ Երևանը արդեն իսկ թիմած է ԵԱՀԳ Մինսկի խումբին։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի գնկման նպատակով բանակցություններ կազմակերպելու համար, բայց Ադոնկ Դագավինը սկսած չեն։ Նիստի ներկապատկամավորները սակայն մտահոգիչ որակեցին Ադրբեջանի 5 կետերը փակացած առաջարկին մեջ դեղ կդած միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման ու սահմանազատման սահմանակցման իրականացումը։ Առանց Արցախյան հիմնախնդիրը լուծելու այս երկու գետերուն իրականացումը գվտանք է Արցախայության աբական, նկատեցին ընդդիմադիրները։ Մենք որևէ հակասություն չենք տնում տարածքային ամբողջականության եւ ինքնորոշման իրավունքի միջև, եւ ուզում եմ ասել, որ քիչ առաջ ասեցի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատումը մեր խորին համոզմամբ որևէ կերպ չի վերաբերում Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներին, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակին եւ այլն, որովհետեւ ինչպես մենք, այնպես էլ մեզանից առաջ եւ մեզանից առաջներից առաջ ասվել է, եւ սա կարծում եմ ակնհայտ եւ անքննարկելի ճշմարտություն է, որ Լեռնային Ղարաբաղի հարցը տարածքային հարց չի, Հայաստանի կողմից Ադրբեջանի նկատմամբ տարածքային ոտնձգության հարց չի, այն բացառապես եւ ամբողջովին Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների հարց է։ Հիմնախնդիրը լուծված չէ, ու այն պետք է գարկավորվի Մինսկի խումբի ցեվաչափին մեջ բանակցություններու միջոցով, նշեց Միրզոյանը, հիշեցնելով Ամերիկայի Միացյալ Նահանգներու, Ռուսիո, Ֆրանսայի Արանցին ու համանախագահներու համաձայն ընդունած 2021-ի 11 հայտարարությունները։ Արդակին հարաբերությանց հարցերու մշտական հանձնաժողովին անևս մեկ անգամ ընդգծեց հրադապ լուծում պահանջող Ադրբեջանի մեջ ապօրինապար բահվող հայ ռազմակերիներու եւ քաղաքացիական անցած վերաթարցին հարցը։ Ադրբեջանը դեռևս 38 անձ է պահվում, ռազմագերի, պատանդ եւ այլ կարգավիճակով պահվող անձինք, 38-ից 3-ը քաղաքացիական անձինք են։ Ուշագրավ է նաև, որ 38-ից 2-ը գերեվարվել են նախքան նոյեմբերի 16-ը տեղի ունեցած էսկալացիան։ Աղվանական մշակութային գոտողներու վերագանքման մասին Ադրբեջանի մշակույթի նախարարի մոտեցումներն ալ Միրզոյանի կնահատմամբ հրատապ կդարձնեն ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության գործողումը Արցախ։ Ըստ անոր, այս ուղղությամբ այժմ բանակցություններ կընթանան։ 10 օր առաջ ալ Միրզոյանը Թուրքիո մեջ էր մասնակցելու Անտալիոյի հիվանագիտական վեհաժողովին։ Ասկայն ժողովի մեջ նախարարը ներկայացուց իր թուրք գործընկերոջ Մևլութ Չավուշօղլուի հետ հանդիպման մանրամասնությունները։ Մևլութ Չավուշօղլու հետ մեր հանդիպմանը ստեք կարևորվել է նորմալացման գործընթացի, կարգավորման գործընթացի հետագա ընթացքը,
Եվ երկու կողմերն էլ հանդիպման ընթացքում վերահաստատել են, որ պատրաստակամություն ունեն այս գործընթացը առանց նախապայմանների տանել առաջ և ի վերջո պսակել այն հարաբերությունների հաստատմամբ և երկրների միջև սահմանների բացմամբ։ Ներկայացնելով Ղարաբաղության հնգամյա ծրագրի 2021 թվականի արդյունքները, նախարարը խոսեցավ դարաշրջանային հարաբերության ապաշրջապակման նպատակապ անցյալ տարի ստեղ ձված երակոմ աշխատանքային խումբի մասին։ Ըստ անոր, ԳՀՄ ընդհանուր ընկալում, որ բոլոր ապաշրջապակվող ճանապարհները, երկաթուղիները պետք է կորցեն այն երկրներով ինքնիշխանության և օրենսդրության ներքո, որոնց տարածքով գանցնի։ Որոշակի թաթարենի հետ Արցախը գրգին աջակցություն պիտի ստանա Ամերիկայի Միացյալ Նահանգներեն։ Ընդունված փաստաթուղթով 45 միլիոն դոլարի օգնություն պիտի հատկացվի Հայաստանին, 2 միլիոն Արցախին։ Այսեղ սակայն այնքան կարևոր չէ գումարին չափը, որքան այն երևույթը, որ Վաշինգտոնը առանցին գետով կանթարթարնա Արցախին։ Ադրբեջանական գրասենյակը բնականաբար չղացկվի այս քայլեն, չէ որ անոնց գլխավոր նպատակն է աշխարհին համոզել, որ Արցախի դեղանուն ալ չկա։ Իրենց պատկերացմամբ պատիգա Ադրբեջանի տարածքի մեկ մասն է։ Ամերիկյան ավտոճանապարհներին կամ տների մուտքերի մոտ այս օրերին կարելի է տեսնել Ուկրաինայի դրոշները։ Եկեղեցիները հավատացյալներին աղոթք են հրավիրում Ուկրաինայի համար, քաղաքացիները ծաղիկներ են թողնում դեսպանատան մուտքի մոտ։ Համընդհանուր կարեկցության այս ֆոնին շատ ամերիկահայերի մոտ հարց է ծագում, թե ինչպես ստացվեց, որ մեկ շաբաթից ավելի գազ չունեցող 2 տարի առաջ էլ հարցակման ենթարկված Արցախի նկատմամբ աջակցության նման համընդհանուր դրսևորում չկար։ Արցախի օգնության հարցին մեջ իրենց աշխուժ աշխատանքները կշարունակեն ամերիկահայ համայնքի Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբի ներկայացուցիչները։ Ֆրեզնոյեն Ջիմ Կոստան հանձնախումբի անդամներեն մեկն է։ Բարեկամիս ծակումով հայուհի կոնգրեսական Աննա Էշուի հետ համադեղ նամակ մկրեցինք, որ Հայաստանին և Արցախին 50 միլիոն դոլարի օժանդակություն է հարգավոր։ Ընդունված վերջնական որոշմամբ Հայաստանին պիտի հատկացվի 45 միլիոն, ևս 2 միլիոն Լեռնային Ղարաբաղին, կամ ինչպես ես գնախնդրեմ ասել Արցախին ականազերծման նպատակով։ Նախորդին նախագահ Բայդենը ստորագրեց կոնգրեսի ընդունած փաստաթուղթը, որ արդեն օրենքի ուժը ստացած է։ Քանի մտարվան թաթարեն և անորոշը տնեն ետ 2022-ին, Արցախին գրգին պիտի դրամատրվի ամերիկյան օժանդակություն։ Նախորդին ընդունված այս տարվան ելեմտական փաստաթուղթ էր, ոչ քալիք։ Աշխատանքային ժամանակացույցը փոքրինչ խախտված է։ Ներկայացուցիչներու բալատն ու ձերագույդը աշխատանքի ձավալի և համաճարակի պատճառով չեն հասցուցած ըստ ժամանակացույցի շարժվիլ։ Իբրև արդյունք նոր միայն հաստատեցին ընթացիկ դարվան ելևմտական փաստաթուղթը և զուգահեռ սկսած են նաև քալիք դարվան ելևմտացույցի քննարկումը։ Այդ իսկ պատճառով արդեն հիմա գոչ կուղենք համայնքին խոսելու իրենց օրենսդիրներուն հետ, բահանջելով, որ սա դարեն քալիք դարվան ելևմտացույցով Հայաստանին օժանդակելու պատետը։ Արցախի մեջ ականազերծումը կարևոր է, բայց մենք նաև պետք է Ադրբեջանը հաշվետու դարձնենք իր գադարածներուն համար։ Կապիտոլիումի բարձունքի ենելիքներուն շարքեն է նաև Բաքվին ամերիկյան ռազմական հատկացումները զերոյացնելու ծրագիրը։ Մեր գրասենյակին այս ուղղությամբ իրականացվող չանքերու շրջանագեն ներս, նույնպես հայկական ծագումով Ջեքի Սպերը խնդիրը բարձրացուցած է Պենտագոնի ու Պետական քարտուղարության ներկայացուցիչներուն հետ առցանց հանդիպման ընթացքին։ Ցերսած են դակավին հետևողություն չրի, թե Ադրբեջանի համար իրենց ցանցազերծած նախահարցակումը ինչ-որ հետևանքներ ունեցավ։ Թուրքիայի վերջինիս անօթաչու սարկերու օկնությամբ անոնք մահու ավերածություններ սպրեցին դարաշրջանին մեջ, բայց ցերսած են չերևիր, որ ադորտիմաց որևէ բաժի սահմանված է։ Thank you very much for highlighting. Շնորհակալ եմ դիգին կոնգրեսական, գրնամ առաջարկել, որ քրավոր պատասխանենք, որպեսզի ցեր կարևոր հարցին բոլոր մանրամասնություններուն անդրադառնանք։ Ռոբերտ Մենենդեսն ալգահարաչանա իր ուղությամբ անհարցումը ուղարկ Գազեր Ղարաբաղության աշխատանքներուն միշտատի դարգում իրականացնող գրասենյակին նշված գարույցը գաբող օղագե օրենստրին եւ գործադրին միջև եւ Մենենդեսի բադվերով ուսումնասիրած է թե արդյոք Ղարաբաղությունը կգադարի Ադրբեջանին ամերիկյան օգնությունը սահմանափակող 907 բանացեվի բանջները։ Սենատոր Մենենդեսը թիմած էր ամերիկայի այսպես government accountability office-ին, որովհետեւ հստակեցնե ինչ են օրենքները, որքան չափով ամերիկյան Ղարաբաղությունը եւ արդ կորզնախարարությունը հետևած են այդ օրենքներուն եւ պետք եղած դերակցությունները դված են կոնգրեսին, որովհետեւ իրենք գնան որոշել ճիշտ է որ ուղարկենք օժանդակություն դեպի Ադրբեջան թե ոչ։ Հստակորեն այս դերակատիրը ցույց կտա, որ պետք եղած վերահսկողությունը չի եղած, 120 միլիոնն ավելի 164 միլիոն դոլար ուղարկված է ամերիկյան ղարավարության կողմը արդակին օժանդակության, հատկապես ռազմական օժանդակության տեսակետից դեպի Ադրբեջան։ Թեև կորզաթիր թևը սա, որ ռազմական օժանդակ
հաջողությունը փնույտով չարնչվիր Արցախյան հագամարտության հետ։ Մեր գրասենյակը գբահանջի նախ ուժեղացնել վերահսկողությունը, երկրորդ՝ ստեղծված իրավիճակի մեջ կասեցնել Ադրբեջանի դրամատրվող ռազմական օժանդակությունը։ Հարցի բարձրապանման համար հայդադի գրասենյակը նախագահ Բայդենի գամբեդական քարտուղար Բլինկինի հետ հանդիպումը հայցած է։ Օրինաբահ գործարարությունը պիտի ստանա կանաչ լույս, պիտի բարձեցվին ներմուծման արտահանման ընթացակարգերը։ Նախագիծը Պետական Եկամուտներու Կոմիտեն մշակած է առաջարկելով ներթնել մեկ պատուհանի սկզբունքը։ Կառավարությունը օրակարգային մեկ այլ հարցով էլ հավանություն տվավ շահումով խաղերու ոլորտը խստացնելու պատգամավորներու նախաձեռնության։ Գործադիրի հերթական արտոնություն տվավ տեղեկատվական արհեստագիտության ոլորտին։ Նոր աշխատատեղերու համար վճարված եկամտահարգի 50%-ը պետությունը պիտի վերաթարցնե։ Արդահանող ներմուծողներու համար սահմանային հսկողությունը պիտի բարձեցվի։ Նախագիծը Պետական Եկամուտներու Կոմիտեն մշակած է առաջարկելով ներթնել մեկ պատուհանի սկզբունքը, որ սահման հատող դնդեսավարողը նույն փաստաթուղթերով դարբեր օղակները չանցնի։ Հարցը զեկուցող Ռուստամ Բադասյանը բացատրեց, որ ներկայիս սահմանային անցագետին վրա ներկայացված 5 մարմիններուն փոխարեն պիտի մնա երկուքը՝ Մաքսային ու ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը։ Գործարույթները պիտի վերապաշխվին։ Ընդունման նպատակը հետևյալն է, որպեսզի սահմանային կետի հատումը տնտեսվարողի կողմից իրականացվի հնարավորինս սեղմ ժամկետում։ Սահմանային հսկողության բարձեցման վերաբերող երկու հարցալ չզեկուցվող պատետով ընդունվեցավ։ Բադասյանը ադոնցալ անդրադարձավ. «Եթե ներմուծման ամբողջ գործընթացը 2-3 օր գտեվեր, ապա նախնական հայդարարակրման բարակային այդ ժամկետը պիտի գրջատվի, դառնալով ընդամենը 2-3 ժամ։ Սպասարկումը պիտի իրականացվի 24-7 գարկով։ Մաքսագետը ներս մրցանիշալ կրանցված է։ Աբրանքը 32 րոպեի ընթացքին բաց թողված է։ Հիմա աշխատանքներ են տարվում այս համակարգը հնարավորինս լայնորեն կիրառելու համար, եւ երբորդ նաեւ զեկուցվող նախագծերի փաթեթը կմտնի ուժի մեջ ազգային ժողովի կողմից ընդունվելուց հետո եւ կունենանք էտալոնային մոդելով աշխատող սահմանային կետ, այս 2-3 ժամը կամ 32 րոպեն կրկին կկրճատվեն մի քանի անգամ։ Ավելյալ արգելափակոցներ են բեռնաթափվող մաքսային գետերուն զուգահեռ արդահանողներն ու ներմուծողները վարկանիշներ պիտի ստանան։ Վարչապետին գարձիկով ցուցանիշներն մեկը պետք է դառնա հարգային վարկակիցը, որ օրինաբահ գործարարությունը կանաչ լույսը ստանա։ Իսկ մաքսանենկության դեպքերը հնարավորինս սպասարվին։ Որոշումը խնայողական ազդեցություն ալ պիտի ունենա։ Ձախսերուն գրճադումը ըստ Փաշինյանի գազթե աբրանքներուն քիներուն վրա։ Երկրին ղեկավարը ընդգծեց նաև Եվրասիական դնդեսական միության վերջին որոշումը, որով 430 անուն աբրանքներ ներմուծման բարակային մաքսադուրքերը պիտի զերոյանան։ Փոխվարչապետը արձականքեց ասելով, որ փաթեթը ևս կսպասվի։ Մենք ներկայացրել ենք մեկ այլ խումբ ապրանքների գծով մաքսադուրքի ազատելու հայտ, հանձնաժողովում հայտ է այս պահին քննարկվում, և մոտ ժամանակներում կհրապարակենք հավելյալ ցանկ ապրանքների, որոնք նույնպես ազատված կլինեն մաքսադուրքից, և կարծում եմ, որ ընդհանուր դրական ազդեցություն կունենան և կզսպեն գների աճը ականհայտորեն։ Գրիգորյանը էական համարեց նաև Եվրասիական դնդեսական միության որոշումը մաքսադուրքեն դարձյալ ազատելու էլեկտրական ինքնաշարժներու ներգրումը։ Գործարանային քնով նաև առանց ավելացված արժեքի հարգով 2022 թվականին համար 7000, իսկ 2023-ին ալ 8000 մեքենա գրնա ներգրվել Հայաստան։ Կառավարությունը որոշեց 6 ամսով օժանդակել նաև Փոթի Կավկազ նավահանգիս լաստանավերով բեռներու փոխադրման ծախսերը, լաստանավի վարձակալությունը վերցնելով իր վրա։ Նախարար Քերոփյանը նկատել դվավ, որ ասիգա այլընդրանք է առած դեղումներու բաջարավ հաջախ փակվող լարսին և ուղված է բարենային անվտանգության ապահովման։ Նախագծին կարևորությունը նաև վարչապետը ընդգծեց։ Իհարկե լաստանավով նաև ավտոմեքենայի հնարավորություն կա, բայց տվյալ դեպքում մենք շեշտը դնում ենք երկաթուղային փոխադրումների վրա, որը կարծում եմ ունի հետևյալ առավելությունը, որ կան շատ արտահանվող ապրանքներ, որոնք իրենց արտահանման ճանապարհին մի քանի անգամ բեռնվում և բեռնաթափվում են, այս պարագայում այդ կարգի ապրանքները կարող են միանգամից շատ երկար երկաթուղային ճանապարհներ սկսել Հայաստանի Հանրապետությունից, և իհարկե կառավարությունը 6 ամիս ժամկետով, չէ, մենք սուբսիդավորում կիրականացնենք, հույս ունենալով, որ այդ համակարգը կսկսի աշխատել և ինքը իր ծախսերը փակել, և այս ժամանակաշրջանը կարծում ենք կարևոր է այս որոշումը կայացնելու համար։
Օրագարկային մեկ այլ հարցով Կառավարությունը հավանություն տվավ շահումով խաղերու ոլորտը խստացնելու պատգամավորներուն նախաձեռնության։ Գնահատեսվի առաջին փուլին սահմանափակել գանխիգով ու վճարային սարքերով խաղաթրույքներու կատարումը, իսկ օրենքը ուժի մտնել են 6 ամիսի հետ նաև էլեկտրոնային տրամաբանակներու միջոցով օկտահաշիվներու լիցքավորումը։ Այդ ադեն խաղային հաշվին գումար գրնա փոխանցվել բացառապես տրամադնային քարտով։ Ֆինանսական հոսքերի նկատմամբ շատ ավելի հստակ վերահսկողության մեխանիզմներ կկիրառվեն, և դա թույլ կտա նաև, որ մենք այն հարկերը, որ վճարվում են այդ ոլորտից, նույնպես համաչափ դարձնենք այն դրամական հոսքերին, որոնք առկա են ներկայում։ Ոլորտեն ներս վերջին տարիներուն ընթացքին 2 անգամ ավելացած է մասնակիցներուն թիվը, իսկ տրամական շրջանառությունը դարձած է անհավանական մեծ։ Փաշինյանը ներկայացուց ելևմտական նախարարին իրեն ներկայացուցած տվյալները. 2021 թվականի ընթացքում խաղադրույքների այդ ոլորտում տեղի ունեցել, այսինքն դրույքների առումով 3,900 միլիարդ դրամի շրջանառություն։ Սա հարգելի գործընկերներ, մեր երկրի պետական բյուջեն կրկնակի և կրկնակից ավել գերազանցող ցուցանիշ է։ Ոլորտեն ներս ազատ խաղացողներուն գրջադումը սկսած էր 2018-ին, նախ խաղային սարքերը բացառվեցան, հրավակրային գետերուն թիվը բացեցավ, սահմանափակվեցավ Կովաստը, ու որպես արդյունք ի հայտ եկավ խնդրի իրական ծավալը, նկատել տվավ Փաշինյանը։ Ըստ անոր, երբ բացառվի գանխիգի շրջանառությունը, խաղացողի ընտանիքին բեդության անհրաժեշտության բարակային նաև իրավաբահներուն տրամադրներուն համար դեսանելի պիտի լան, թե մարդն իր դրամը ինչի վրա ծախսած է։ Օրինակ, ստացած նպաստով խաղացած է թե ոչ, նույնականացում նաբահովել է պետք է խստացվի նաև ոլորտեն ներս հարգային քաղաքականությունը, հանձնարարեց վարչապետը։ 3,900 միլիարդ, մենք չենք կարծում, թե այսօր վճարվող լիցենզիոն վճարները և այն հարկերը, որոնք վճարվում են պետությանը, դրանք արդար են։ Իհարկե հեշտ չի, պատկերացրեք, թե մենք ինչ լոբինգների և մեխանիզմների դեմ ենք աշխատում, բայց մենք հետևականորեն այնտեղ միջև վերջ գնալու ենք։ Գործադիրը հերթական արդոնությունը տվավ դեղեկատվական արհեստագիտության ոլորտին։ Նոր աշխատադեղերով համար վճարված եկամտահարկի 50%-ը պետությունը պիտի վերաթարցնե։ Խոսքը կվերապերի մարդի մեգեն գրանցվածներուն։ Նպատակն է նաև երկրեն ներսպահել բարձր որակավորում ունեցող մասնակիցները։ Արդոնությունը նախնական 1 տարիով կներթրվի, հետագային օրենք դառնալու ծրագրով։ Այս շաբթվան համար մենք պատրաստած էինք այս կանը, շարունակեցեք հետևել առաջին ալիքին, մինչ մյուս շաբաթ։